Եթերում երեկան լուրերի ժամն է, բարևձեր, շարնակում ենք աշխատանքը ուղիղ եթերում։ Երևանը, Բաքուն և Մոսկվան չեն հասել երկաթուղու բացման շուրջ կոնկրետ արդյունքներին։ Նիկոլ Փաշինյան այդ մասին ասել ազգային ժողովում, մեկնաբանելով Մոսկվայում հող վարչապետների հանդիպումը։ Քննարկվել է Երասկ, Օրդուբաթ, Մեղրի հորադիզ երկաթուղու վերաբացման հարցը, չեմ կարող ասել, որ որևէ կոնկրետ արդյունք ունենք ցավոք սրտի, բայց ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և շահագրգռված է այդ ծրագրի իրականացմամբ, և մեր առաջարկը շարունակում է մնալ ուժի մեջ, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է օր առաջ սկսել երկաթուղու վերականգնումը, և մենք նախկինում բարձրաձայնել ենք մեր պատկերացումները, և այդ պատկերացումների շուրջ ընդհանրության արձանագրման պահից պատրաստ ենք սկսել երկաթուղու վերականգնման աշխատանքները, և իհարկե կարծում եմ ավելորդ է ասել մեր ընկալումը, որ երկաթուղին և ճանապարհները պետք է գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, և ցանկացած պահի, երբ որ մենք այս արձանագրումը թղթի վրա կանենք, այդ պահից մենք պատրաստ ենք սկսել աշխատանքները։ Հայաստանը Լեռնային Ղարաբաղում որևէ զինված կազմավորում չունի։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը խորհրդարանում մեկնաբանել է ադրբեջանական սադրանքը, նրա խոսքով իրավիճակը շատ փոխվում է։ Մայրուղու փակումը, Լաչինի Միջանցքի փակումը նոյեմբերի 9-ի հայտարարության կոպտագույն խախտում կլիներ, և ես պետք է արձանագրեմ, որ նաև ռուս խաղապահ զորակազմի հրամանատարության այդ բանակցությունների արդյունքում հարցարագորեն հարթվել է, և ընդհանրապես կարծում եմ, որ կողմերը որովեն իրար նկատմամբ դժգոհություններ կամ առաջարկներ կամ պահանջներ ներկայացնել միայն այն պայմանավորվածությունների շրջանակներում, որոնք որ ձեռք բերված են, արձանագրված են, ընդունված են բոլոր կողմերի կողմից և հանրահայտ են, հանրահարճակված են, նոր պահանջների դուրսբերումը և ներկայացումը անշուշտ պետք է արձանագրենք, որ իրավիճակը փխրուն է, հարցերը կարգավորված չեն, և ահա նոր պահանջների ներկայացումը կարող է ուղված լինել իրավիճակի միայն սրացմանը, միտումնավոր թե ոչ միտումնավոր, սա արդեն մեկնաբանությունների հարց է։ Արարատ Միրզոյանը ենթադրում է, որ խաղաղության բանակցությունների հարցով մինչև տարեվերջ ևս մեկ հանդիպում կլինի։ Այս պահին հանդիպում պլանավորած չէ, սակայն ենթադրում եմ, որ մինչև տարեվերջ ևս մեկ հանդիպում կունենանք։ Մենք պատրաստ ենք այդ հանդիպման, ակտիվ և կառուցողական ենք այս բանակցություններում։ Վստահ չեմ, որ մինչև տարեվերջ կունենանք խաղաղության պայմանագրի վերջնական տարբերակ, չնայած այդպես էինք հայտարարել, ասել է Միրզոյանը։ Զինծառայողը կարող է ընտրել ծառայության վայրը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ընթացքում խոսել է պաշտպան հայրենիաց ծրագրի մասին։ Այո, հնարավոր է ընտրել վայրը ծառայության, առավելությունը պետք է տրվի այն զինծառայողներին, ովքեր բնակվում են սահմանամերձ բնակավայրերում։ Այսինքն, եթե զինծառայողի բնակության վայրում կա մարտական հերթապահություն իրականացնող զորամաս, նա կարող է զեկուցագիր գրել ըստ վերադասության, և ղեկավարությունը կընդառաջի, և նա իր հետագա ծառայությունը կանցկացնի իր բնակավայրին մոտ։ Նշենք, որ ազգային ժողով այսօր 91 կողմձայնով երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունել էր զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության նախագիծը։ Պաշտպան հայրենիաց ծրագրով 18-ամյա զինծառայողը 6 ամիս ծառայելուց հետո կարող է 5 տարով դառնալ պայմանագրային զինծառայող, ստանալ մինչև 380 000 դրամ աշխատավարձ և օգտվել պայմանագրային զինծառայողի բոլոր արտոնություններից։
Արցախի պաշտպանության նախարարությունը հերքել է ադրբեջանական հերթական ապատեղեկատվությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները դեկտեմբերի 7-ին ժամը 12:45-ին կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին, ով ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել տիկին դեսպանի գործունեությունը մեր երկրում և նշել, որ նրա պաշտոնավարման ընթացքում հայ-ամերիկյան հարաբերություններում արձանագրվել է դինամիկ զարգացում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով վերջին տարիների ընթացքում, այդ թվում Վաշինգտոնի օժանդակությամբ, մեր երկրում իրականացվում են ինստիտուցիոնալ բարեփոխումներ, որոնք նպաստում են ժողովրդավարության զարգացմանն ու ամրապնդմանը։ Վարչապետը հավելել է, որ հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության շրջանակում ևս իրականացվող ծրագրերը նպաստում են երկկողմ փոխշահավետ կապերի ընդլայնմանը։ Լին Թրեյսին շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին և կառավարությանը սերտ համագործակցության համար և նշել, որ իր պաշտոնավարման ընթացքում Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները էապես նպաստել են մեր երկրում ժողովրդավարության առաջմղմանը։ Այս համատեքստում դեսպանը ընդգծել է հատկապես կոռուպցիայի դեմ պայքարում և պետական կառավարման ոլորտում արդյունավետ բարեփոխումների իրականացման փաստը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Հայաստանում դիվանագիտական առաքելությունը ավարտող Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ Զրուցակիցները գոհունակությամբ ընդգծել են հարաբերություններում առկադրական դինամիկան, այդ թվում ակտիվ քաղաքական երկխոսության առումով։ Նախարար Միրզոյանը շնորհակալություն է հայտնել դեսպան Թրեյսին հայ-ամերիկյան հարաբերությունների զարգացման գործում ունեցած զգալի ավանդի համար և այդ կապակցությամբ պարգևատրել դեսպանին ԱԳՆ-ի պատվո մեդալով։ Ֆրանսիայի, Եվրոպայի և արտաքին գործերի նախարար Կատրին Կոլոնան հայտարարել է հոկտեմբերի 20-ից Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդական առաքելության մանդատը շարունակելու անհրաժեշտության մասին։ Այս մասին նա հայտնել է դեկտեմբերի 6-ին կառավարություն ազգային ժողով հարցուպատասխանի ժամանակ։ Սահմանը մշտադիտարկելու միջոցով այս առաքելությունը իսկապես սահմանափակել է էսկալացիայի վտանգը, ասել է Կոլոնան։ Նա նշել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածությունը չի թուլացել։ Նախարարը վերահաստատել է Ֆրանսիայի և Եվրոպական միության աջակցությունը Հայաստանին և խոստացել, որ շարունակական ջանքեր կգործադրի տարածաշրջանում խաղաղության հաստատման համար։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպել է Ֆրանսիայի Սենատի բոլոր խորհրդարանական խմբերի ղեկավարներին և ազգային ժողովի բոլոր խմբակցությունների պատասխանատուների հետ։ Հանդիպմանը քննարկվել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, Արցախ-Ֆրանսիա կապերին և տարածաշրջանային գործընթացներին վերաբերող հարցեր։ Հատուկ ուշադրություն է դարձվել միջխորհրդարանական կապերի զարգացմանը։ Հարությունյանը բարձր է գնահատել Սենատի և ազգային ժողովի հետևողական ջանքերը ուղղված Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը։ Արայիկ Հարությունյանը ֆրանսիացի խորհրդարանականներին ներկայացրել է նաև Արցախում տիրող հետպատերազմական իրավիճակը։ Մասնավորապես նա նշել է, որ Արցախը կապված է Հայաստանի և արտաքին աշխարհի հետ միայն մեկ ճանապարհով՝ Լաչինի միջանցքով։ Ադրբեջանը ցանկանում է կտրել այդ միակ և վերջին կապը արտաքին աշխարհի հետ՝ հեղթահանելով Արցախը։ Մենք ցանկանում ենք, որ Լաչինի միջանցքը ունենա լրացուցիչ միջազգային երաշխիքներ Հայաստանի և արտաքին աշխարհի հետ Արցախի կապը անխափան ապահովելու համար, ասել է նախագահը։ Այսօր ադրբեջանցի մի խումբ բնապահպաններ հանդիպել են Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահ զորակազմի հրամանատար Անդրեյ Վոլկովի հետ։ Հանդիպումը լուսաբանելու համար նրանց հետ եկած լրագրողները փորձել են քայլելով անցնել խաղաղապահների անցակետը և գնալ դեպի Խոջալու, սակայն նրանց թույլ չեն տվել։ Այդ ընթացքում խաղաղապահները ներգրավել են լրացուցիչ ուժեր և խոչընդոտել նրանց փակելով ճանապարհը։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանը նախորդին ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական ներկայացուցիչի պաշտոնակատար ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ներկայացուցիչ Քրիստին Վայգանդին։ Զրուցակիցները անդրադարձել են նաև համագործակցության ընդլայնման հնարավորություններին, այդ թվում երեխաների կրթության պայմանների բարելավման, ինչպես նաև երեխաների իրավիճակի վերաբերյալ տվյալների հավաքագրման և վերլուծության ուղղություններով։ Լաչինի միջանցքը գտնվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների վերահսկողության տակ և հանդիսանում է պատասխանատվության գոտին։
Վերագրողների հետ ճեպազրույցում այդ մասին ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Նրա խոսքով այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում ռուսական կողմի հետ, որովհետև կրկնում եմ, դա ռուսական խաղապահների պատասխանատվության գոտի է։ Եկեք չմոռանանք, որ Լաչինի Միջանսկը գտնվում է ռուսական զորքերի խաղապահների վերահսկողության տակ և հանդիսանում է պատասխանատվության գոտի, և այդ ուղղությամբ նաև աշխատանքներ են տարվում ռուսական կողմի հետ, որովհետև կրկնում եմ, դա ռուսական զորքերի պատասխանատվության գոտի։ Այսինքն ստացվում է, որ Արցախը ամբողջովին թողված է ռուս խաղապահներին, Հայաստանը ոչ մի բան այս առումով չպետք է անի։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամեն ձեր բոլոր հարցերի պատասխանը կա, կարող եք ծանոթանալ, ինչ վերաբերվում է Հայաստանը Արցախին թողնելուն, կարծում եմ այն բոլոր քայլերը, որ մինչ օրս արվել են, ես չպետք է նորից հնչեցնեմ, որպեսզի եւս մեկ անգամ ցույց տամ, որ Հայաստանը որևիցե պարագայում Արցախը չի թողել եւ չի էլ թողնել։ Այսինքն արտգործնախարարը Ռուսաստանի, երբ որ հայտարարում էր, որ Պրահայում Հայաստանը արդեն Արցախը թողել Ադրբեջանի կազմում, ճիշտ է դուրս գալիս։ Ոչ, ճիշտ չի դուրս գալիս, որովհետեւ նաեւ այդ հայտարարության մեջ ինքը պատմում էր մի տարբերակ, որը ինքը որպես, որը ես ժամանակին ներկայացրել եմ որպես ռուսական տարբերակ, եթե կուզեք ռուսական մասով Լավրովի տարբերակ, ինքը եւս մեկ անգամ փաստեց, որ ռուսական տարբերակը իրականում հենց կար, եւ իհեճուկս հենց իր իսկ հայտարարության իմ հայտնի ռուս լրագրողների հետ տեսանյութից հետո ինքը փաստեց, որ այնուամենայնիվ Ալեն Սիմոնյանը ճիշտ էր, Լավրովը ճիշտ չէր, եւ ինչ վերաբերում է Պրագայի հայտարարությանը, Պրագայի հայտարարության մեջ նման բան չկա, եւ Արցախը որևիցե պարագայում չի թողնվում գործընթացից դուրս, այնտեղ նախատեսված կա ֆորմատ, որտեղ որ Արցախը եւ Ադրբեջանը պետք է հասկանան, որպեսզի լինեն իրար հետ ունենան խոսակցություն, եւ ասեմ ավելին, դրա մասին նույնպես խոսվել է, եղել է ինչ որ պահին, ինչ որ խոսակցություն, ինչ որ տարբերակ, որտեղ իրոք Արցախը, այ ձեր ասած մտահոգությունները եղել են, Արցախը դուրս էր մնում եւ այլ, եւ Հայաստանի Հանրապետությունը այդ խոսակցությունները մերժել է եւ չի մտել այդ խոսակցության մեջ։ Ռուսաստանը պատրաստ է անհրաժեշտ աջակցություն ցուցաբերել իր տարածքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպման անցկացման համար։ Լրագրողներին ասել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանն անկասկած պատրաստ կլինի անհրաժեշտ աջակցություն ցուցաբերել իր տարածքում նման հանդիպման անցկացման համար, ասել է Պեսկովը։ Նա նաեւ նշել է, որ եթե այս հանդիպումից հետո որևէ փոխմբռնում լինի, ապա այդ մասին կտեղեկացվի։ Հայաստան Դաշինքի ցուցակում ընդգրկված Սայաթ Շիրինյանը մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, նշենք, որ մանդատից հրաժարվել է նաև Մարիա Պետրոսյանը։ Հունվարի 1-ից Հայաստանում նվազագույն աշխատավարձը կդառնա 75,000 դրամ նախկին 68,000 դրամի փոխարեն։ Հիշեցնենք, որ այս ծրագրված բարձրացման մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր դեռ 2022 թվականի հունիսին, երբ կառավարությունը հաստատում էր կենսաթոշակների ու նպաստների ավելացման որոշումը։ Առաջիկայում Հայաստանում նախատեսվում է բացել իրանական ապրանքների առևտրի կենտրոն, որտեղ ներկայացված կլինեն 100-ից ավելի իրանական ընկերություններ։ Էկոնոմիկայի նախարարությունում կազմակերպված քննարկման այդ մասին ասել է Իրանում Հայաստանի առևտրական կցորդ Վարդան Կոստանյանը։ Փոխնախարար Արմեն Արզումանյանը նշել է, որ Իրանի հետ առևտրաշրջանառությունը այս տարվա 10 ամիսների ընթացքում բավականաչել է նախորդ տարվա համեմատ ցուցանիշների մոտ 45% աճեգրանցվել։ Տարածաշրջանային նորությունները ներկայացնենք Եվրոպական հանձնաժողովի հարևանության և ընդլայնման բանակցությունների գլխավոր տնօրինության արևելյան գործընկերության և ինստիտուցիոնալ կառուցման հարցերով տնօրեն Լորենս Մերեդիթը Բաքվում է և հանդիպումներ անցկացնում Ադրբեջանի քաղաքական ղեկավարության հետ։ Արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հանդիպմանը կարծիքներ են փոխանակվել տնտեսական, էներգետիկ, ներդրումային, տրանսպորտային և այլ ոլորտներում համագործակցության արկաուրակարգի, ինչպես նաև տարածաշրջանում ներկայիս իրադրության վերաբերյալ։ Վրաստանի խորհրդարանի իշխող խմբակցության ղեկավար Մամուկա Մդինարիձեն, արձագանքելով պաշտոնական Կիևի մեղադրանքներին, պնդում է, որ Ուկրաինան ձգտում է Վրաստանը դարձնել պատերազմի կողմ։
Բողոքի ցույցերը Իրանում ավարտվել են, պնդում է երկրի արտգործնախարարը։ Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը ցանկացողներին էլ հրավիրել է Իրան անձամբ համոզվելու։ Իրանցի պաշտոնյան այս հայտարարությունը անում է երկրում մեկնարկած համատարած գործադուլների ֆոնին։ Երորդյա գործադուլ իրականացնելու ցուցարարների կոչերից հետո տասնյակ քաղաքներում եւ բնակավայրերում խանութները, ավանդական շուկաները չեն բացվել։ Լրատվամիջոցները այս պատկերը ուրվականների քաղաքի են նմանեցնում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Ned Price-ը ամեն շաբաթյա իր ճեպազրույցում անդրադարձել է սիրիական ճգնաժամին և Թուրքիայի գործողություններին։ Մենք հստակ ասում ենք, որ կտրականապես դեմ ենք ռազմական գործողություններին ներառյալ հնարավոր ցամաքային ներխուժմանը, որն էլ ավելի կապակայունացնի կյանքը Սիրիայում և վտանգի տակ կդնի համաշխարհային կոալիցիայի դժվարությամբ ձեռք բերված առաջընթացը, հայտարարել է Price-ը։ Ջորջիա Նահանգում միջանկյալ ընտրություններում դեմոկրատ սենատոր Ռաֆայել Ուորնեքը դեկտեմբերի 6-ին կայացած երկրորդ փուլում հաղթել է հանրապետական մրցակցին ամերիկյան ֆուտբոլի նախկին աստղ Հերշել Ուոքերին։ Այդպիսով սենատում ամրապնդվել է դեմոկրատների մեծամասնությունը։ Նրանք 51 մանդատ ունեն։ Ուորնեքը հոգևորական է, նա Ատլանտայի պատմական եկեղեցու հովիվն է, որտեղ կարոզում էր Մարտին Լյութեր Քինգը։ Ամերիկյան կոնգրեսում շարունակվում են Թուրքիային 40 միավոր ամերիկյան F-16 գործանիշների վաճառքի և 80 միավոր արդեն առկա գործանիշների արդիականացման գործընթացի հետ կապված զարգացումները։ Նախորդին Սենատի և Ներկայացուցիչների պալատի համատեղ հանձնաժողովի կողմից վերջնական տեսքի է բերվել Պաշտպանության ազգային հատկացումների մասին օրենքի տեքստը, որում տեղ չեն գտել գործանիշների հնարավոր գործարքի հարցում հունիսին Ներկայացուցիչների պալատի կողմից ավելացված նախապայմանները։ Չինաստանի նախագահ Սի Ցին-Փինը այսօր երորդյա այցով կժամանի Սաուդյան Արաբիա։ Այցը կներառի երկկողմ գագաթնաժողով Սաուդյան Արաբիայի թագավոր Սալմանի նախագահությամբ և թագաժառան կարգայազն Մուհամեդ բեն Սալմանի մասնակցությամբ։ Սի Ցին-Փինը կմասնակցի նաև Պարսից Ծոցի համագործակցության խորհրդի ղեկավարների հետ գագաթնաժողովին և կհանդիպի մերձավոր արևելքի այլ երկրների ղեկավարների հետ։ Ռուսական հասարակության մեջ պատերազմին աջակցությունը նվազում է, այսպիսին են Մեդուզայի կողմից հրապարակված փակ սոցհարցման արդյունքները, որն անցկացրել է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը։ Հարցման համաձայն ռուսաստանցիների մոտ 55% նոյեմբերին կողմ է եղել Ուկրաինայի հետ խաղաղ բանակցություններին և միայն 25% կողմ է պատերազմի շարունակմանը, թեև հուլիսին պատկերը հակառակն էր։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը կարծում է, որ Ռուսաստանի և Ուկրաինայի խաղաղ բանակցությունների համար պայմաններ դեռ չեն ստեղծվել։ Պայմանները դեռ ստեղծված չեն, քանի որ Ռուսաստանը ազդանշաններ ցույց չի տալիս, որ պատրաստ է բանակցությունների պահպանելով Ուկրաինայի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, բայց ոչ ես, ոչ Բրյուսելը չպետք է որոշենք դա։ Ուկրաինացիները պետք է որոշեն, թե երբ կգա բանակցությունների ժամանակը, ասել է նա։ Միացյալ Նահանգները չի քաջալերել կամ օգնել Կիևին հարվածներ հասցնելու Ռուսաստանի տարածքում, հայտարարել է պետքարտուղարը։ Միաժամանակ Էնթոնի Բլինքենը վերահաստատել է պաշտոնական Վաշինգտոնի վճռականությունը, ապահովելով, որ Կիևը ունենա պաշտպանվելու համար անհրաժեշտ սպառազինությունը։ Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը իր հերթին վստահեցրել է, թեև նման հեռահարության զենք չեն տրամադրում, սակայն չեն ներխոչընդոտի Կիևին զարգացնելու մեծ հեռահարությամբ հարվածներ հասցնելու սեփական կարողությունը։ Ռուսաստանը կիրականացնի հատուկ ռազմական գործողության նպատակները, որոնք դրել է իր առջև։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Հարցին, ինչ պետք է տեղի ունենա, որ բանակցությունների հեռանկարներ հայտնվեն, Պեսկովը պատասխանել է.
պետք է իրականացվեն հատուկ ռազմական գործողության նպատակները. 2022 թվականի փետրվարից սպանված ուկրաինացի խաղաղ բնակիչների թիվը գերազանցել է 17,000, այդ թվում ավելի քան 400 երեխա։ Նման տվյալները հաղորդել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ Մարտին Գրիֆիթսը։ Նրա խոսքով ընդհանուր առմամբ մոտ 14 միլիոն մարդ ստիպված է եղել լքել տունը։ Նրանցից 6.5 միլիոնը մնում է Ուկրաինայում, ավելի քան 7.8 միլիոնը Եվրոպայում են։ Այսքանն էինք առանձնացրել երեկոյան լուրերի թողարկման համար, իսկ քիչ անց հետևեք Քրեական քրոնիկոնին առաջին լրատվականի եթերում։